Բարի օր, սիրելի հետևորդներ, ողջունում եմ բոլորիդ իմ խոհանոցում։ Այսօր պատրաստելու ենք սմբուկով շատ համեղ ռուլետներ։ Դրա համար մեզ անհրաժեշտ են հետևյալ բաղադրիչները։ Սմբուկ, դրան կեղևից չեմ հեռացնելու, դրա համար էլ պարտադիր լավ լվանում ենք և չորացնում։ Միջուկի համար մեզ անհրաժեշտ է խոզապուխտ, հալվող պանիր, խոզապուխտը մանրացնելու ենք, պանիրը քերելու ենք քերիչով։ Բրինձ է մեզ հարկավոր, ես վերցրել եմ դեղին բրինձը, այն շատ համեղ է, հատիկավոր է մնում և օսլան շատ է ու նրա կպչունությունը ավելի շատ է, քան մյուս բրինձներինը։ Թթվասեր, համեմունքներից սև կարմիր աղացած պղպեղ, աղ, սոուսի համար օգտագործելու եմ լոլիկ, որը արդեն ես նախապես եփել եմ, իսկ սմբուկը թրջելու համար պատրաստելու ենք թեթևակի սոուս, սխտոր, սամիթ, ցիտրոն, և իհարկե բուսայուղ։ Սկզբի համար պետք է սմբուկները շերտերի վերացնենք։ Օջը հեռացնում ենք և շերտերով կտրատելու ենք։ Սմբուկները կտրատելուց հետո հիմա պատրաստում ենք սոուսը։ Լավ մանրացնում ենք սամիթը, սմբուկները տապակելու ենք մի քանի րոպե ջեռոցի մեջ, որպեսզի փափկենք և ավելի համեղ լինեն սոուսի մեջ տապակված։ Հցնում ենք համապատասխան համանի մեջ։ Ավելացնում ենք մի փոքր ցիտրոն չորացրած, եթե թարմը ունեք ձեռքի տակ, կարող եք թարմն էլ ավելացնել, ճզմում ենք սխտորը, հիմա այս ամենին համեմունքներն ենք ավելացնում, աղ, քանի որ սմբուկը աղով չենք պատել, միանգամից սոուսի մեջ ենք լցնում,
սև աղացած պղպեղ Եվ այս ամենին ավելացնում ենք ձիթա յուղը Լավ խառնում ենք Մի փոքր էլ ավելացնենք Ահա, սոուսներն է պատրաստ, հիմա մնում է, որ սմբուկի շերտերը պատենք այս սոուսով. Տապակի մեջ շարում ենք սմբուկի շերտերը և պատում ենք սոուսով. Սոուսով երկու կողմից ենք պատելու, մի կողմը պատելուց հետո շրջելու ենք հաջորդ երեսը։ Մյուս կողմն էլ ձիթայով կսելուց հետո ուղարկում ենք սմբոկները ջեռոց, որպիսի տապակվեն։ Իսկ մենք այդ ընթացքում կպատրաստենք միջուկը։ Սկզբի համար մանրացնում ենք խոզապուխտը Լցնում ենք հարմար ամանի մեջ, որպեսի բոլոր բաղադրիչները հեշտությամբ կարողանանք խառնել։ Խոզապուխտին ավելացնում ենք քերած պանիրը, մի փոքր թողնում ենք պանրից, երեսին լցնելու համար սմբուկների։ Եվ այս ամենին ավելացնում ենք եփած բրինձը, նախապես բրինձը պետք է եփել։ Հիմա այս ամենը համեմելու ենք և լավ խառնենք, ավելացնում ենք աղը, աղի դեպքում պետք է զգուշ լինել, համը պարտադիր տեսնենք, որովհետև եթե խոզապուխտը և մի փոքր էլ պանիրը, գուցե ձեր վերցրածը աղի լինի, դրա համար քիչ ենք անում, Անհրաժեշտության դեպքում հետո ավելացնում ենք։ Հիմա այս բոլորը կխառնենք, կավելացնենք թթվասերը և մեր միջուկը պատրաստ է։ Կսպասենք մինչև սմբուկները պատրաստ լինեն։ Սմբուկներն արդեն պատրաստ են, պետք է սկսենք արդեն
լցոնելու գործընթացը։ Վերցնում ենք ջերոցի համար նախատեսված հրակայուն աման, լոլիկի մածուկը կամ սոուսը լցնում ենք այդ ամանի մեջ, մի փոքր ճզմած սխտոր ենք ավելացնում, հիմա սա դնում ենք մի կողմ և սկսում ենք սմբուկները լցոնել։ Լցոնում ենք և գեղեցիկ պտտում ու վերածում ենք ռուլետի, փաթաթելուց հետո տեղավորում ենք այդ ամանի մեջ։ Սմբուկները ջեռոցից հետո, եթե տաքերինում մի փոքր սառեցնում ենք, որպեսզի կարողանանք դրա հետ հեշտությամբ աշխատել։ Մեր ռուլետներն արդեն պատրաստ են, հիմա սրանց վրա նորից լոլիկից մի փոքր կլցնենք, իմիջայլոց այս կերակրատեսակին իտալացիները անվանում են իտալական սուշի, ռոլեր, իհարկե իրենց տարբերակով։ Ասեմ, որ հիանալի է ստացվում, համը աննկարագրելի համեղ են։ Ահա, այս ամենից հետո լցնում ենք մեր մի կողմ դրած քերված պանիրը երեսին և ուղարկում ենք ջեռոց, եփելու է 190 աստիճանի տակ։ Կհանդիպենք պատրաստ լինելուց հետո։ Եվ այսպես, սիրելիներս, մեր սմբուկով ռուլետներն արդեն պատրաստ են, իրենց համեղ գայթակղիչ տեսքով կարող ենք արդեն մատուցել։ Ահա, տեսեք, սա էլ միջուկը, այն կարող եք ինչպես տաք, այնպես էլ սառը վիճակում մատուցել։ Բոլորի ցանկանում եմ բարի ախորժակ, պատրաստեք, պարտադիր վայելեք և անպայման բաժանորդագրվեք, որպիսի մշտապես տեղեկացված լինեք իմ համեղ հետաքրքիր բաղադրատոմսերին։ Այսօրվա համար այսքանը, առողջ եղեք, ցտեսություն մինչ հաջորդ համեղ տեսահոլովակ։